Հարգելի մեղվապահներ, դե էս տարվա աշուն գիտեմ սաղի համար վատ է լավ, մեղվի սատկելներ, մեղվի քաշելներ, ծախելներ, դժվարություններ, ներվային վիճակն, երկիր վիճակն էլ կողից մի կողմից է բարդաց, ամեն բարդություն մի բանի խանգարում է։ Դե ես ասենք չի մասնակցում այդ բաներին ինչ համար, որ ավելի խելոք մարդիկ կան շատ, Հայաստանում էլ քիչ չկան, ես չգիտեմ որ ինչքանով օգնում կամ ճիշտ բացատրում։ Դե ես իմ լսելով որ հազար հիվանդություն տո հավաքել է մարդ հրավիրած, բերած, հազար հիվանդության անունը տված, ժողովուրդ ջան, ընդհանրապես որ հիվանդին ուզում են բուժեն, պետք է հիվանդեն լրիվ ճիշտ ասա ինչ է ելել, եթե թույնավոր վերա, եթե խմելուց է թույնավոր վրա, եթե ճաշ ուտելուց, պետք է точно ասա։ Որ ասում ես խաբար չեմ, բժիշկին չկարում բուժել։ Ես ասեմ մեղ չեմ տրում, որ այդ մարդը կարող է ուրիշ դիագնոզ են տվել ձեր մեղուներին։ Ես մի հատ դիագնոզի տվել ձեր մեղուներին թմախի հիվանդությունի դրե անուն, բայց իրոք այդ ձև էլի։ Ես մի հատ մեղու ձեր պես պահել եմ։ Ձեր նման точно զանգեր եմ, խոսացրել եմ, ինչ եք անում, ոչ մի բան, ինչ եք անում, էսի ա, լա լավա վիճակ, էսա մեն ինչ բռնենք մեր եղանակ Սևանի, Վարդենիսի, Մարտունի պես եղանակ են, այս որ ամընկնում ա։ Կարող է մի երկու տեղ չամընկնի, մի երկու տեղ էլ մինչև զանգում ես, խոսում ես, էսյան այդ երկուրն էլ ա դզվում։ Հա, մեկը սատկավ, պարզ է իրան մինչև բուժեց սատկավ, այսինքն թռավ գնաց չտեսավ, մեղր մնաց մեջ է ձև ասեմ, բայց ես ամեն օր նայում եմ, թե ինչքան ա պակասում։ Հետո որ ասում են թռավ բան սուտ ա, մեղուն չթռնա։ Օրական սատկում ա, դուրս գալով, էդ դիզն որ շատ ա զարգանում մեջ, ես էդ էլ կասեմ ինչ ա շատ զարգանում, ինչից ա զարգանում, շատ դիզ չկա, էդի դու ճիշտ չեք բան անում էլի, կերակրելն ա, ասենք թող ժողովուրդ չնեղանան էլ մեկն պեսոկ տալ կասեմ կամ բան մեղրի խմար, թող չնեղանան, լավ ա լավ մեղունի չսատիկաս, թե մեկն կնեղանա։ Ենթադրենք ոչ մեկն էլ պեսոկ չտվե, մեն արդար մեղրից ախա։ Այնց որ կասեմ պեսոկի հարց մի նեղացեք։ Ես ուզում եմ ձեզի պաստավիտ անեմ, ոչ էլ ես ձեզի կոնկուրենտ եմ, ուզում եմ ձեզնից կլենտը բերեմ, մի ես էլ մեղր չեմ ծախում։ Իմ լրիվ են որ ասում ա ուչебնի ձևի պահել ա, էս սենց անեմ, տենամ ոնց կլինի, սենց անեմ, էդ ձև։ Ոնց որ ուսանողական փորձերի միջոցային, ոչ թե մեղու պահել, զբաղվելու բան։ Ժորժ ջան, էդ որ դու ասում եք մեղուն սատկավ, էդի դու ստում եք։ Որ ասում եք գնաց եկավ սատկող մեղուն, թափում ա լրիվ տակ, մի երկու երեք օրվա մեջ, այդտենց էլ հիվանդություն չկա որ թափա։ Սատկող մեղուն որ այդ մա պիլցայա բերում թույնավորուկ, էդի լսում, էդի սատկել ա։ Էն մնացածն սատկել չէ, էն մնացածն սատկցնել ա։ Դու էի սատկցնում, լավ չէի բուժում։ Ձեր բուժելու ձևն ասեմ, Ժորժ ջան։ Ոչ մեկ իրա, այն որ ասում ա, ոնց են ասում, մտածելակերպով չաշխատում։ Մի հատ հնդիկ բան կա, տարիքով մարդ կա, սիֆտակ է, որ ասում ա, ոնց անեմ լավ ապրեմ։ Ասում, եթե ուզում ես լավ ապրես, դե հարևանի ապրելու ձևին չնայես, դու ապրես քո ձևի սև կարում ես։ Հենց նայիր հարևանի ապրելու նման ուզեցար ապրես, կկործանվես։ Հիմա ձերն ա։ Դնում եք, ասում եք, հարևան, դու ինչ տվեցիր։ Ինչ ընկա մտենեն էլ ասում ա, հիմա թե լավ ա բուժավը, 20 տարով մեղու պահող կա, իրան 20 տարվա մեջ մի հատ հիմնական բան չմտածե, էս տեղը լավ ա, կտամ եկող տարեսի, կտամ եկողեսի։ 20 տարվա, 30 տարվա մեջ նուժել է տեղեր չփորձարկել ես, այդ խամերին, այդ հազը սկսնակներին բան չեմ ասում, ինչ համար, որտեվ ընդրաս խաբում են։ Ոչ թե չեն կարում, ես էդ էլ ասեմ, լավ էլ կարում են, լավ էլ պատկերացնում են ինչ։ Մեր ժողովուրդն խաբում ա։ Ասում ես, էս տեղ տվի շատ լավ էր, ասում լա թանատին այս սաղ կմնա չմնելի։ Ամեն իրար ոնց որ դուշման ելեք, ամեն իրար թշնամի։ Վին, ասա, եկա սկսնայ խոսում եմ, ասում ես սենց արի սատկավո բան։ Ասում եմ, ինչ արի։ Ասում ես իմ ինձ համոզեց, հստակ որ 100% ա։ Ուրեմն Ժորժ ջան, ինչ տեղ ուզում եք օգտագործեք, ես էսի ձեզի խղճալով եմ ասում, դու ես գիտեմ մեն տեն որ ասում ա, որ է բան, մետե մատ լավ տղա կար, մահացավ, ողորմած են, որ մի բաներ նում խոսում ենք, ասում ենք, պես ոնց է լավ, էս է սենց արա։ Արա ասում, որ էս է գիտի դու ուրիր։ Ամենը տենց եք ասում, բայց ամեն տարի ձեր մեղուն էլ սատկում է, ոչ գարնան մեղ ունեք, ոչ մեղր ունեք, ոչ էլ եսիմ ինչ ունեք, այդ գարնան մեղր չունենալ, ընդ ձեզի բերում է մեղու սատկցնելու։ Ժողովուրդ ջան, կա մուրավեյնի կիսլատա, բնական է, էդի մեղունը դու չսովորում, չկարում դրան բանանա։ Կա յամշանավել, ինչքան կուզես կերակրա մեղունը դրան չսովորում, բայց կարաս փոխես, մի տարի յամշանավել անես, մի տարի ենա մեկելից անես, եղերջիկը փեստասվանի հետ, պերիցի փեյտայջերի հետ, քանակներում որ մեկն պետք է լինի, կարդացեք իմցեք, ես էլ քանայ չեմ ասում ինչ համար։ Էդ մեն մեկն 20 գրամ անում, մեկն 200 գրամ անում, մեկն էլ 2 կիլո պերիցեփուն տալու մի ճանճի։ Էդ էլ մարդ, որ ասում ես, ասում չի ճոճեր, կամ ճոճեր ասում, ա, տեսար, ես ենց ասեցի, ասես լսա, իշություն արի։ Լավ կլինի դու կարդացեք, չի կարա կարդա, զանգեք անհատական, ասա, քանի գրամ անեմ, ես ասեմ արա, որ չսատի, չերեզով ասուք ընդ իրար չեք ուզում տենաք։ Մեկը որ մեղու է առնում, էլ չասում ես կարամ պահեմ, թե չասում, որ հարևան առա, ես էլ կառնեմ։ Հետո այն էլ իրար չին ուզում տենի, որտեւ էսի չբուժում ենի, բուժում, ասում, դու այդ տենց կայն մի սխալ բան ասեմ, թանա սատ կցնա, պրծնեմ, թե չէ զալես կտանա։ Ինչ համար, որտեւ մինչեւ է չսովորել։ Իրիկուն քնից է գնացել առա երա մեղուն։ Ոչ դանակ ունի, ոչ ծախարան ունի, ոչ գլխարկ ունի, ոչ տուր, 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 նա դա էլ ելնում խաբում են, ասում են, դու սատ կցու պրծնենք։ Էդ է նախապատրաստական էր, էլ ես լրիվ ասի, որ կողնոշ եք։ Իմ իսկական ասեմ ինչը ձեր սատկելու պատճառն է։ Ժորժ ջան, դուք արուն ունեք 3 ռամկա մեղու, դու ձմեռ մեղու շատ վատ եք տանում, որտեւ այս տարվա մասին մտածողն անցած տարի պիտի, հիմա ես որ արուն ուզենամ լավ մեղ ունենամ, պիտի ես այս տարվա աշունը լավ մեղ ունենայի, եթե չունենամ բուժուկ մաքուր մեղու, էդի գարուն դուրս չի գա։ Դու ես աշնանյան բիպին եք անում, ձեր ցավը տանում, ասում էի ձագ չկա, էսի չկա։ Բիպինով սրսկուկ մեղուն մի ամիս մերն չկարում ցու տնա, Ժորժ ջան, մի քիչ մի տներ պայքել, ոչ ասեի միայն շատ գիտանք, ոչ էլ ասեի քիչ գիտանք։ Ես պրոստո խղճում եմ ձեր տանջանքը։ Բիպին ընդույն է, ինչ հետ համեմատեմ, որ տավատակ։ Մետեղ մի հատ տեն Թումասի տներին ասում են Տիգրան կար, շատ հոյակապ կատակչի մարդ էր։ Խարիսա են բերում տուն։ Դե ասում են գնաղ էլ բեր։ Գնեք տուն չլի մի թումա բանա բերում։ Սիլիտրա։ Դե վեդրո դե լցած դրած, տալեր կողքում բերում է, ժողովուրդը շատ գիտան սիլիտրա, անում են ցանում են վրեն, ուտում են, շատ լավ են զգում։ Որ կնիկ ալում ասում տղա էդի չասում աղ են բերում, աղ է, հələ ուտում ենք, բա մեր տուն ասում աղ չկա։ Ասում են, մե վեդրո տրուկ, ասում են սիլիտրա է։ Որ ասում սիլիտրա ես, դու այս սա 20-30 հոգի խարիսա ուտողներ խառնում են իրեն։ Մի շաբաթ պարկան հիվանդանոց հազիվ փրկին էդ սաղին։ Հիմա նույն ձեր բանն ա գալում էլ, ասենք, իրար չուզելով կամ իրար չհասկանալով այտենց իրար խորհուրդ եք տալում։ Էդ անտեր բիպինն սիլիտրայա տղեր ջան, էտով սալյարկ ավելցնում են վրեն, շախտ են տրակցնում, կարեր են տրակցնում, զրիվ շատ կա, թույն ա, դու բերում եք հա մեղու է բուժում։ Բիպին է թում մեղվի մեջ, մեղրի մեջ հնում ռակի բուն։ Ես 50 թափ սայտով դրել եմ, երկու հոգի յա նայած, յա չնայած, եթե որ նայած, թոքր ասա, նայր եմ, ես իշ մարդն ա խոսում։ Ոչ մեկ չի նայ, որտեվ ծախեր եմ, չարենկա լավ էլի չսով, եկող տարի կմտածեմ դրա մասին։ Եկող տարով չէ։ Դու մեն տարի համ քեզ ես թույնում, համ քո շրջապատին ես թույնում, ցավը տանեմ։ Բիպին ռակի բուն ա։ Առաջ տարին համ ներծծում մամաթերթի մեջ, մամի մեջ։ Կուզես իմ обработкարին ընդեղից չլնում։ Համ մեղրի մեջ, համ քո միջին չլնում։ Երկու իրայ տարի լցում ես, նորմալնի դոզա է, ոնց որ օղին 20% էր, մի հատ պերեգոնկ անում ես, այսինքն ավելին թափում ես, էլի սպիրտն պահում ես, սպիրտ չուտա գոլշտում։ Մի իրայ սեզոնից դառնում 80 գրադուս, որ դանեն 20 գրադուս գցես։ Նույնն էլ բիպին ա, սկզբից ելնում 10%, եկող տարի լցում ես ելնում 20%, երկրորդ պարտիա ամառն այս բուժում լինում 30, չորրորդ պարտիան 40%, աշնան պարտիան 50%։ Մեղրը 50% ներծծուկը բիպինի թույն է։ Խոյնի չերևում, դու էլ ուտում եք, բիպին էլ ընգավարյան անոթներ մեջ ծակրտում, քրքրում, լռվում, շարքից անում, դարձնում, ներվայի սիստեմն անջատում է։ Եվ որ ասում են, բանը, նու մկաներ թուլնում է, որ երակներ կպնում իրար։ Ես չեմ նու մտրան չեն ասում։ Նեղնում էլի։ Խոլեստերին չէ, դե կողի մկաներն է թուլնում, էլաստիչն ստեն կորցնում։ Արուն չխաղում, տալում ինֆարկտ։ Ասում են ուստա ինֆարկտ։ Մեկը տեղից է ինֆարկտ, մեկ ջրից է ինֆարկտ, մեկը տա ծեթերից է ինֆարկտ, ամեն ինչից, ինչն հայ ազգն օգտագործում մինակ ինֆարկտ ստանալու համար, որտեղ ոչ մի տնական բան չեն օգտագործում, ամեն իմպորտնի չուպս, չիպս, պիցցա, դե մեն տուն մեկը բան չսարքում, ոչ մեկ, Հայաստան չէ այդքան շատ, ռուսը ստե առնում բերում է, մի բան տուն սարքում է, դու էդ էլ չեք անում, կալբաս, մսի կիլոն, ինչքան է, 2800, 2900 է ձեր մոտ, 1000 մայթով սասիսկի են ծախում, այ ձեր ցավը տանեմ, որ ասում է չունեմ, ինչու էր էդ առավ, կերավ շատ կլ, ինչա 1 կիլո առնում, դու 200 գրամ միս առնի։ Վեց է, թե 1 կիլոյա, իրեք բաժնենք, 1 կիլոն անում է 1000 դրամ, 300 գրամ կանա 3000, բան, 1 կիլոն 3000, ուրեմն 300 գրամ լավա միս առնու տա, քաս թե 1 կիլո սասիս ես իմ ինչա։ Դու ձեզի գցում էի կրակ, հետո էլ ասում էի մեղավոր բնությունն ա, մեղավոր վիրուսներն ա, մեղավոր էսի ա, դու յամշանավել, տվեի տղեկ ջան, յամշանավել, էդի ես միշտ բարդ բան չէ։ Աշխարհի ամենաորակով, որակով յամշանավել էդ պալինն ա, որ կա, էդ որակի ոչ խաղող Ռուսաստանում կա, ոչ Հունաստանում կա, ոչ ընդե։ Ուրեմն նույնն էլ էդ ծաղիկն ա։ Էդ որակի ծաղիկ ոչ մի տեղ չկա, որ պիտի մեղվին օգնա։ Էդ որակի մեղրի Հայաստանում կա, ոչ մի երկրում չկա։ Բայց դու ձեր մեղր փորձեի տարեք արտասահման։ Ես չեմ ասում, մի երկուս կարող է որակով են անում։ Էդ մնի մասին չէ։ Էս սկսնակների մեջ էլ էդ սկսնակների կողի խորհուրդ տվողները։ Որ դե տանից ես կդատեն արտասահման անձնելու մեղր։ Դե դա ժողովրդի վրա խաբել ծախելով, պեսոկ ծախելով արերից ես մեղվապա։ Էդ դիզեմ որտից առաջանում, էլի ասեմ։ Աշուն ասում է սրստի տարա։ Աշուն սրսկում էին նախ կծուկ մեղ ունտում։ Թափում ընում իրեք հատ, իրեք բան, ռամկա ազիվ։ Գարուն դուս եկավ։ Ինչ եք անում, ոչ մի բան։ Սիրոպ էի տալու։ Սիրոպ տալու փոխարեն կտարի յամշանավելով սիրոպ, քո մեղվի վրավի։ Դիզն էլ կթափեր, տրախենի կլեշն էլ կթափեր։ Երկրորդ պարտիան էլ կտիր, երրորդ կտաս մեջ պերից, չորրորդ կտաս տիմոլ, տիմոն էլ էտա ձեր ուրցն է էլի, խոտով կերած լցում եք, թունդ ես անում, դիզը վրավից փախնում, տրախենի կլեշ փախնում։ Էտեց բուժում ա տեղի ջան, ձեր մեղուն բուժում ա, դու չէի թույնավոր մեղու, լավ զարգանում ա։ Իսկ որ դու տալում ես սիրոպ, սիրոպ, ատիզն շատանում, կծում, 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 վերջ մեծ ձևի հասցնում լցվի, որտեվ այդ վաղ լա 500 հատ դիզեր, 50,000 հատ մեղու էր։ Մեծ դիզն չմտնում ելնում, մեծ տեղ մի անգամ էլ այդ փեչատելուց ա մտնում եմ, էլ չկարա մտնի։ Որ մտավ չկարա ծվնդե, չկա այդ բանը, տերեն էլ լայն, մեղվի հարսնյակն չկա արդեն, կամ ջուրա, կամ էլ փակվի արդեն։ Ուշ ա զարգանում։ Դու ինչ եք անում։ Այդ վաղ բիպին էի տալու։ Բիպին տալու մեկ, հիշեցնեմ, ձեր բիպինից հետո ինչ ալնում։ Գարուն մեղուն լավ զարգացու կա, որ արդեն տեն մի ծաղիկ մաղիկ է լավ, ասում եմ, հատ սրստյա քանի բեր չպիր է, լավ ընա։ Սիրուն բիպին պզացեն մեկ հարբանած մի տզեր երնանիցով։ Մե 7 օր 8 օր ինձ գալ մեկ ոնց որ մեղվի փետակն կեսն մոցու կլինի, կես ուղիղ կես։ Ասում մի կորղո բիչա այդ վարոն, դեր ուժեղ էր էլի։ Դու քեզի կովում ես, արա ուժեղ էր էլի, լավ մեղուի պայ բեչա տվեց անտեր։ Բացում ես մայրապտուկի տեղ էլ չկա։ Էդի բեչա չտվե տղի ջան։ Տզերի կծուկ վերքեր որ կա մարմնի վրին։ Որ դե բիպին ընկավ, այդ մեղուն, թեկուզ շավել է կիսլատա։ Եթե կծուկ մեղու է, որ դնգավ է ցավից, էթում հեռանում, էթում փախնում։ Հիմա դու մատը վառում ես, կոխում ես սառը ջրի մեջ, մախանին կխժաս։ Իրենց էլ այդ մեղուն է։ Էթում որ մեռնի, պրծնի ձեզնից։ Դրա համար էլ մնում է ես նորից սկսում եք աճեցնել։ Աճեցնելուց հետո այդ աշխատող մեղուն սատկում է, որն ծակված էր, արդեն այն դիպի բանը տիրիր էր կլեշչն։ Թազա ծմուկն էլ ծակուկ է, այն էլ ներսն բան չանում։ Էնի նորից այդ թույլ բանն սկսում է ուժեղացնել։ Նորից պիտի տեղտած չլինի, տենց աշխատում է, դու էլ ասում ես, այ մարդ այսքան ծախս եմ արել, պիտի մեղր քաշեմ էլ։ Արա դա հետ ընկավ էլ անտեր բեչա տվեց։ Բերեմ էդ ես կիլո մեղր, մեղր բան տամ, սիրոպ տամ, թե ուժեղնա, բայց լավ ցու տնա խաս։ 1 կիլո մեղր ես տալու, 1.5 կիլո որ արդեն մեղր է բերում, 1.5 կիլո սիրոպ ես տալու, որ գոնե ասում ես, մեղր թողա տեղում էդի կուտա։ Չեմ դու մետ ինչի պտենի, էս սիրոպն թողա չտանա լցա թափնդե։ Համ էլ արանքում ուտում էլ տանում լցում։ Նոր հետո որ պակասելով ներս բերա կուտա։ Դու մտածեք, էս ուտում ենի պախում։ Էտենց անընդհատ։ Որ քիչ էի մի բան տանում, եթե օրինակ ես օրինակ մեծ աճուկով ձեզ կասի, մի անգամ 10 կիլո դրեի մեջ, թոտապ տանա լցնդե, ինքն երբ բերեց բան կանա, ձակ կտնա, երբ չբերեց, նա ձեր մեղվի վրա դիզն այդքան չզարգանա։ Օրական կես կիլո տալով, մերը նորական 10 հատ ցույա տնում, ընդ 50 հատ դիզ կայնուտ է, որ ցու տնեն ցու չկար։ Այսօր 1 կիլո տվիր 20 հատ ծվեց, դա այդ 20-20 ծվելով է դու մատեն պերթով պիտի պեչատելով կա։ Օրական 20 հատ մեջ 5 մերու է մտնում ցու տնում։ Մինչև հասնում մեղր քաշելու վերջ, քո մեղուն ձաչերով, մորով, սաղ կծուկեն մի հատ մեղու չկա մեջ։ Բարձուկ, որտեվ օրական մանրից դու տվեր ես, 100 ծվի խմար, այն վաղ մերը 2000 ցու էր տնում 50 մեղու դույզիր։ Մկա տնում է 50 ցու 2000 դիզ։ Էտը մեն ցու են տնում, որ ինչքան կարծավ։ Դիզն էլ նման մե 7 անգամ մեղվի քանակից շատ։ Ինչքան կուզես տեղ դու թափա, 7 հատը, 8 հատը մեկի վրեն կան, թո թափի, թո պատերի վրեն մնա։ Մեկը այդ ամեն տալուց էթում սատկում է մեղուն, ձեր աշնան բերան այդ բան, մեղու չմնա մեջ։ Էդ ելերա որ ես ասում թմախ, այդ թմախն է, որ թմախ եք արա մեղրի, մեղրն չի կանե, չի բուժե, գացև այդ անկում, մեղուն սատկերա, անն էլ տրեք թազիվանդություն է։ Ես էլ ասում են արտասահմանից մեր բերին սաղ աշխարհ հիվանդացել։ Էդ ինչ է սաղ աշխարհը մեր են առնում, մեր չեն առնում։ Պեսոկ տալուց է ձեր ցավ տան, պեսոկն էլ լրջուա պեսոկ չէ, քիմիա է։ Տալ մեր սատկցեն, մեր լավ եք անում, մկա էլ ինչ ասեմ։ Դե ես ինչ եմ բան անում, էլի տենց նեղվում, որ ասենք այդքան տանջվում եք։ Նոր ասում եք, այ մարդ լավ չէ, կար չկա, ու իրար խաբելով սատկցեն, մեկ իրար հույս եք տալում, թե թազիվանդություն էր, բան չկա, էսի։ Հիվանդություն չկա, մեղուն չի հիվանդանում, ձեր ցավը տանեմ։ Կա էդ էլ է դա տրախեինի կլեշնա, ակարապիդոզնա, թե որ մեկն են, որ սեմիշկա է չարթում։ Էդ սեմիշկի արցնել, էդի ամենավատ հիվանդությունն է, որ մեղու միջից չընցնում։ Էդի ոնց ասեմ, այն վարակն է, որը նմա տաք ելավ կանցնի։ Հիմա մի փոքր հիմա մրցավ, ցուրտ ելավ։ Տեղում սեմիշկեն գալիս է։ Էդի դու ռամկեն սիրուն, թազա ռամկեն, ասում են, քան ռամկա չորս, հար ասում են, կա չորս վաղտա մի երկու հատ էլ լավեցու։ Դու արա ավելցնեմ ձաչերը արանք։ Մի հատ էս մեկի արայնա տնում, մի հատ էլ մեկի։ Իսկական մեղուն սարքում մի վալիդ։ Այսօր տաքը լավ է, դե կարունա զարգացում դետում։ Վաղն էլ ցուրտ ելավ, այդ լրիվ ձաչեր սառում են, հիվանդանում են, մեկն լուծա կպնում, մեկն ես ինչա կպնում, դե վերջ։ Կեսն սատկում են, որ չհասցնում տաքցնի ցուրտ օրեր, կեսն պրծնում են, բայց այդ սատկուտի մինչև ուտում հանում, հիվանդանում։ Էդի վարակ է։ Դրա բուժելն էլ շատ դժվար է, այսինքն դե հեշտ է, դու էդի չեք անել, որ ձեզի ավտոմատով խփեն։ Լավ է սաղ մեղվի ձեր կոլոնան վերանա, կաստե մի մեղու վերացտու։ 50 տապ էլ էր արդ, ասեմ, այ մարդ, ես էդ էլ եմ փորձել։ արել եմ ձերպես, հիվանդացրել եմ, բուժել եմ։ Պետք է մչերամ դել լրիվ հանես, այն մեծից փոքր, մեղուն թափես տալու, հանում ես, վառել, մինակ վառել, մեղր կա, ձագ կա, ձու կա, այդ մինակ վառել։ Թողում ես թազա ռամկա, մի հատ էլ կեր չես դնում, լցկում կեր, յոդով 10 միլիլիտր յոդ, 1 կիլո մեղրին, որ մեռնելու ուտանատ փետի գարշու բանի մեջ են կերամանի սենց ես անում, պատերին որ քաշա, որ լապերով ելնի, յոդի վրեն ախտանվի թա գործա։ Մերն էլ կախում ես մեջ, մերն չի հիվանդանում։ Կախում ես մեջ, հետում են բերում են, այդ յոդով կերակրում են, բուժում է։ Մերն շատ ակուրատ է, որ մեղուն բուժուկ է լավ։ Մերն ձու տնում ավտոմատ, տեսյանից ձու են կերակրում, այնանից կաշին բեռնավորում, հանում դուս ձվի։ Էն ասուար էդ հիվանդություն թափ վերանում է։ Մեղուն պետք է խիտ պահի, տղեկ ջան, մեղուն խիտ պահի, մեղուն մի նոսրցրեք։ Հետո էսա որ փետակներ բերեցի, էսի ասի ինչ համար, որ դու մի քիչ էմար ասում է խել-խելքի տայ, գցեի բռնեի ձեր աշիպտեքն մտածեի, որ ինչ էի, տեղ տվե, երբ էի տվե, ինչ էի տվե, երբ կարելի է տալ, երբ չկարելի տալ, ինչ տեղ են կարելի է տալ, ինչն չէ։ Դու հազար տիպի տեղ էի տալու։ Մեկն ամիտրազա տալու, ասում ամիտրազա էդ է հեչ։ Ժողովուրդ ջան, էդ լրիվ բիպին են, էդ թույն են, մկն տեղ։ Մկն տեղանում կուզես դիր զատիկ, կուզես դիր սիլիտրա, կուզես դիր ինչ, վերջ մկան պետք է սատկցու, ճիշտ է։ Դնում էի մուկը ցորեն խտանում։ Մեկը շատ դոզա, քիչ դոզա, 10% անուն դրած ամիտրազ, 12% անուն դրած բիպին, հիմա ավտոներ, Վոլգա, Մոսկվիչ են, բայց եմնի վրեն մոտոր կա։ Էմեն էլ բենզին են ուզում, էմեն էլ յուղ են ուզում, մեկ էլ լռուլ շոֆեր։ Նույն էլ տիզն է, նույն էլ է թույնն է։ Հեմնի վրեն է թույնն տարբեր դոզաներով ա դրուկ, անեներ դու ցա փոխած։ Վոլգան մեջ մեծ է, Մոսկվիչ պստիկ ա, Զապուն պստիկ ա։ Անուն դրած, որ դու չոճես, որ դու ցառնես։ Կտինեն իմնաս։ Էդ ամիտրազ, էնան, էկոպալ, էկոպոլկա, էկոպալչկա, էդ մեն փողն տպում են, ժողովուրդ ջան, փողն կարում են տպեն, քեզ դա չի տան, էդ հաստուն, խալտուրա փող։ Դու էդ չես մտածում, այր էդ պալշկեն, մարոժն պալշկա, մի հատ խոտո բան մեջ կախել ուպակովկեքի մեջ դնել, էդի զորպանա։ Ինչ 50,000 դոլար խարդախություն անա, 50,000 դոլարի պալշկա կտնակ ծախակովրեն։ Շատ ուրախ կառես, տանես մի 100 դոլար էլ ամեն 10 ցենտ համար 100 դոլար փչացուս։ Էն մարդ հառիվ տուր անում։ Դու էլ ես անում։ Դու բայց չեք ուզում, ձեր դռան դեմից ելնեք 2 մետրյան ժամշանավ էլ լավաչիկ։ Պիղ այդ բանը, ինչ էր, բալին, բերեի վարի փետակ։ Ամեն առողջարար կերն ա մեղվար, ու այս տիզանստում են, 4-5 հիվանդություն ա բուժում։ Կա մարդ մեր սայտում, որ էս 2 տարի ինքն մինայ պալինա կերակրե ու շատ գոհ ա, как раз սա մի 4 օր առաջ է հետ խոսած։ Ասում եմ, էլ ուրիշ ասում, ոչ մի բան չեմ տա, մինայ պալին։ Մեղուն ընտիր փայլում ա։ Այ մարդուն չեք հետում ձեզնից դուս մտածում է, պիտի անպայման թազա տեղ բերեմ, կերակրեմ, լավ կլինի։ Էսքան հիվանդանոցներ տեղա փոխած։ Հիվանդանոցների ժողովրդի քանակ պակս է, թե ավելցեր ա։ Մինակ այդի դու մի հատ բան արեք, ինձ մեջ, որ ասում оборот արեք։ Նոր մտածեք, ձեր մեղվի տեղը ձեզի օգնում, թե չօգնում։ Էդ հալը վակ սատկցնեք, ինչ տարբերություն։ Աշխատեի բնականով, ժողովուրդ ջան, բնականով։ Հենը մի հատ գցերի սա ճամուրի բան արա, որ նկար խալուկ եղով։ Ես խալուկ եղով եմ ինչ դու ասա, ձեթով չեմ ուտում։ Մինը վինազում եմ, ասում են խոլեստերին ա։ Չեմ ասում, ինչ ես խոլեստերին ուտում եմ, ստի չեմ խիվնում։ Էդ ընտիր անխոլեստերին ձեթ ուտողներ որ մեջ հիվանդանոց տեղ են խմում։ Դո շաքարի դեմ, դո սրտի դեմ, դո օպերացիա, ինսուլտ, ինֆարկտ, էդ ինչ է տենց։ Դու չի չեք ուզում բնականն օգտագործել, ձևականից մեկ, կաց այսօր իտալական, էդ իսպանական բան արային, ալիվկվի ձեթ արա։ Էդ ինչի գոյներ արիք, դու իսկական մեղր ծախում ես, որ դու քեզ իսկական ձեթ տան։ Դու մորուց իսկական մեղր տեսիր ես, որ իսկական ձեթ ես ուզում տենաս։ Իրար այդ էս խաբելով ուտում էի վատն մեկելի։ Նույն էլ մեղվին էի վատցնում, նույն ձեզի։ Հետո շուխուր գցում է, թե մեզի քեմրացա, մեզի խաբած ա, զոոտեխնիկ չկա, վետվրաչ չկա, բան չկա։ Ինչ այդքան մեղվի տիրոջ վետվրաչ կխոսո, չամեի մեղվի տիրոջ մատ վետվրաչ, դա վեր կա բուժա։ Ինչ կա վեր կա բուժած փախ կուտաս, թե կասես ապրես։ Էլի նե դավոլնի կլնեք էլի։ Դրա համար դու բնական արի պրծեք, ոչ ուրիշից բանը սպասեք, ոչ էլ։ Մե վաղ ասում են համար շանտի սովը չթողում զարգանանք։ Էս անտեր թողը մեզ ցեղ կտնենք, ինես կաբրենք։ Սովետ վարի տվիք։ Կապիտալիզմն էլ վարի տվի, ձեր խիղճ մեռնի։ Թո տնիկ աշխատի, ձեզ ով չթողում աշխատեք։ Մկայլ ասում է, ինչ անենք։ Բա վար ինչ անենք, ինչի ռևոլյուցիանում։ Ինչի կել են յոյին ասում են մենք։ Մենք ինքնուրույն կաբրենք, լավ կաբրենք։ Ես ոչ թռուսի խմար եմ ասում։ Գوارծ պիտի տնիկ, սաղաշար խայերն են, գوارծ առաջարկում, ասում են, սես բան է մտածար արա։ Անում ապրում եմ էլ իրան ապավ։ Դու ոչ մի բան որ չի կարող առաջարկել, ինչի ձեռ տնգում ուրիշի տեղ։ Դե նա ինչ ասեմ, Ժորժ ջան, հեսա մի երկու օր հետո մի հատ վիդեո կանեմ, լա կնայեմ ռեակցիային, էսի նայողներ կլնեն, չեն ելնե, հարց պատասխան կլնի, չլնի, որտեվ ես եկել է բան ունի, սայթ ունի, 7 հոգի նայում, դա ասենք մին գիտին։ Էլ էսի նայում եմ 1000 հոգի ճանճա վերացրե, խիղճը չտարավ էլ արեցի։ Եթե տենամ կա կգրեն ախպեր ոնց ենք անում, ինչ հերթական մի հատ վիդեո սարկատի, տենամ այդ 10 օրվա մեջ լինի, եթե տենամ կարճ վիդեոյա պետք կզանեմ խտներ խոսամ էլ չեմ տնե։ Եթե տենամ շատ մարդ ուզում իմնա, ես մեկա փող չեմ ստանում, անգար չմտածեք ես փող եմ ստանում, սայտա, հեսա ինտերնետա գցում եմ, իմ ատոմ նոր իրար քվրում եք, ես էլ էս ձեր խաթր գցում եմ։ Տեսա շատ մարդ կա հարց տվող, վիդեո կանեմ կդնեմ, չկա, այդ երկու երեխոթին կլեն անհատական, կասեմ զանգախոսանք, լավ է, ես ցույց տամ ժիվոյ։ Այսքան տղեկ ջան, դե բարի գիշեր, ձեզի, որ ասում է, հաջողություն, Աստված տա, որ ասում է, իրար շատ մի դավերի արեք, ամեն մարդ իր խմարդու մտածա։ Կարդացել լավ կլինի, կարդացել, հարցրեք, երկու հոգու հարցրեք, յոթ հոգու հարցրեք։ Մի բան արեք, ասեք, տեղանուն տվին վազե արբերդ հալ։ Ոչ մի տեղն էլ մկա չբուժում։ Դե բայց չէ, Ժորժ ջան, կարող է մեջի երկար ցել ստիս բան, եւ որ ասում է թեման ընդարձակած որ համ մեր պոլիտիկայից էլ, համ մեր թերությունից էլ, համ մեր վատ լավից էլ, որ ավելի, որ ասում է, հասարակ երևա, ոչ էլ մեր գիտնական երևանք իրար խարսցնենք, օգնենք, օգտվենք, ընձ օգուտ չկա, ամեն մեկի տանջանք են գոնե վերականգնա, ոչ թե վարի տա։ Դե տես տղեկ ջան, բարի գիշեր, մի երկու երեք անգամ ասում ես նոր բարի գիշեր, չեմ ուզում ձեզնից կդրվեմ, բայց ինչ արած, դե ես մեկ-մեկ ելնում էլի, ասում ես մեր ժողովուրդն են խոսամ, բայց մեկը ոչ նայում են, ոչ էլ բան կարող կասեմ, էլի սատկավ։ Դե լավ տղեկ ջան։ Որ հա ես էլ ավելացեմ, որ շատ այնա ցանկ ունենա, կարամ մկա էլ մեղու բացեմ, ցույց տամ։ Իմ մեղուն է 12, 10, 14, 15 գրամի վրա են ձմեռանոց։ Դուրս գալուց հետո ընտեն էլի բան կա կասեմ, գաղտնիք լա դու բուժում են։ Դե որ ասում է երեք մարսեք, վիդեոն կանեմ, էդ էլ կմարսեք, որ ասի խա պատրաստ ենք, էդ էլ ցույց կտամ։ Էլ բան։ Որ բուժում են չկա, ես մնացած է ջալնում, իզուրա։ Բայց է փետակ սարքել է պետք, ոչ էլ մեր փոխել է պետք։ Դե հաջող, հաջող տղեկ ջան։